Լրաբերի հիմնական թողարկումն է ուղիղ եթերում, բարի երեկո, պատգամավորներն այսօր արդեն սկսել են հաջորդ տարվա բյուջեն քննարկել, դա արել են գործադրի ներկայությամբ, ներկա է եղել Փաշինյանն էլ, բացական անդիմությունը, որը մասնակցել է քվեարկություններին եւ լքել նիստերի դալիճը, բայց ոչ ազգային ժողովի շենքը, հայտարարել են դեմ չեն զինված ուժերում ընթացող բարեփոխումներին։ Այդ դեպքում ինչու են ձեռնպահ քվեարկել զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում ԿՊ-յական փոփոխություններին։ Ինչու է Ալեն Սիմոնյանը անջատել Գեղան Մանուկյանի խոսափողը, որը հասցրել էր ասել, որ ես եմ ծրագիրը տապարվել է գործող իշխանության պատճառով։ Հենց ինչի համար այն ընդդիմադիրները 20 րոպե ընդմիջում վերցրել Լիլիթ Կասյանն աշխատել պարլամենտում։ Խորհրդարանական ընդդիմությունը ողջունում է Ֆրանսիայի Սենատի ընդունած բանաձևը, որը դատապարտում է Ադրբեջանի ագրեսիվ եւ հայատյաց քաղաքականությունը Հայաստանի ու Արցախի նկատմամբ։ Հատկապես Արցախի հանրապետության եւ Հայաստանի հանրապետության տարածքից անհապաղ ադրբեջանական օկուպացիոն զինված ուժերը դուրս բերելու Շնորհակալություն, մենք նույնպես միանում ենք, հարգելի գործընկերներ։ Մեծամասնությունը ժամանակին չմիացավ ընդդիմության, նվազագույն ամսական աշխատավարձը 85,000 դրամ դարձնելու առաջարկին։ Մենք օրենսդրական նախաձեռնությամբ հանդես ենք եկել երկու անգամ, եւ դուք նույնիսկ չեք քվեարկել այդ հարցերը մտնեն օրակարգ։ Աղվան Վարդանյանի դիտարկումն ուղղված էր Բաբկենթունյանին։ Մեր ընդդիմադիր գործընկերները բոլոր հնարավորությունները ունեին անցած ամիսների ընթացքում, թե հանձնաժողովի նիստերի ընթացքում, թե քննարկումների ժամանակ իրենց առաջարկությունները ներկայացնեին։ ԿՊԿ-ն էլ իր հերթին արձագանքում էր Թադևոս Ավետիսյանին։ Ընդդիմադիրը հայտարարեց, որ նվազագույն ամսական աշխատավարձը 7000 դրամով բարձրացնելը, 68000-ից 75000 դրամ դարձնելը գնաճի այս պայմաններում խնդրի լուծում չէ։ Իրական լուծումը ոչ թե մի քանի հազարով աշխատավարձի բարձրացումն է նվազագույն, այլ նվազագույն աշխատավարձի ինդեքսավորումը, որի նախագիծը մերժվել է քաղաքական մեծամասնության կողմից, եւ նաեւ պետք է փաստենք, որ մինչեւ հիմա արձանագրված գնաճը մոտավորապես բարձրացրել է նվազագույն սպառողական զամբյուղի արժեքը առնվազն 2 անգամ ավել։ Քննարկումն ընդհատեց Ռուբեն Ռուբինյանն առաջարկով։ Խնդրում եմ վարման կարգով թույլ չտալ այլևս բովանդակությունից խոսել։ Շնորհակալություն։ Պայմանավորվեցինք։ Բովանդակային քննարկում չի կարող լինել պատճառաբանության, Ալեն Սիմոնյանը թույլ չտվեց Գեղան Մանուկյանին հիմնավորել ընդդիմության ձեռնպահ քվեարկությունը։ Ընդդիմադիրն ասում էր, որ անհնար է մերժել զինված ուժերի բարեփոխումներին միտված որևէ օրենսդրական նախագիծ։ Խրախուսելի է կամավորության սկզբունքով երկարատև ծառայության անցնելու ցանկացած նախաձեռնություն։ Հիմնավորումներում նշված, թե ես եմ ծրագիրը տապալվել է, որը ներդրվել է 2017 թվականին, տապալվել է 4 տարիների ընթացքում այս իշխանության օրը։ Երկրորդը 3 դալիճում ուժում է, ի՞նչ կապ ունի սավարման կարգի հետ։ Բա Գայք Նիստի ժամանակ, օրենքի քննարկման ժամանակ, պարոն Սիմոնյան, մեր ձեռնպահ, քվեարկելը, հիմնավորելու համար։ Երեք այստեղ անջատեք խոսափողը։ Օրենսդրի եւ գործադրի տարբերակներում անհամապատասխանություն կա։ Ազգային ժողովի դեպքում կա Լեռնային Ղարաբաղ արտահայտությունը, կառավարության դեպքում չկա։ Հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին կոնվենցիայի կամ ընտիր արձանագրությունը վավերացնելու մասին հարցի քվեարկությանն ընդառաջ ասաց Արծվիկ Մինասյանը։ Ադրբեջանի Հանրապետության հայտարարությունը պարունակում է առարկայազուրկ եւ անիմն մեղադրանքներ ուղղված Հայաստանի Հանրապետությանը եւ խեղաթյուրում է Լեռնային Ղարաբաղի հակամարտության էությունը, որը հրահրվել ու շարունակվել է Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի ժողովրդի մարդի իրավունքների եւ ինքնորոշման համար խաղաղ պահանջներին ի պատասխան ուժի կիրառման պատճառով։ Ազգային ժողովում ներկայացված տեղեկանքների բաժնում հայտարարության տեքստում Լեռնային Ղարաբաղի բառից հետո օգտագործվել է Արցախի Հանրապետություն բառակապակցությունը, որը խիստ խրախուսելի է եւ մեր հենց առաջարկն է, բայց հիմա անորոշությունը ձևավորված, թե որ տեքստն է հայտարարության քվեարկում։ Հայաստան խմբակցությունը ընդմիջում վերցրեց 20 րոպե անց Ալեն Սիմոնյանն առաջարկեց բովանդակային քննարկման մեջ չմտնել, քվեարկել կառավարության տարբերակը։ Ողնախությունս եմ հայտնում, որ մեր գործընկերները դրական քվեարկությամբ ավելացեցին այս կամնդիր արձանագրությունը։ Հայաստանի գործող իշխանությունը շարունակում է խուսափողական վարկագիծը Արցախի Հանրապետություն բառակապակցությունը օգտագործելու ուղղությամբ։
Քվեարկությամբ օրենսդրին ընդունեց 3 քննարկված շուրջ 3 տասնյակ օրինագիծ ու սպառեց օրակարգը 1 օրում։ Խորհրդարանական ընդդիմությունը քվեարկություններին մասնակցեց եւ լքեց նիստերի դահլիճը, բայց ոչ ազգային ժողովի շենքը։ Լիլիթ Կասյան, Վարդան Գրիգորյան, Լերաբեր։ Բյուջեի քննարկումները 4 օրով ընդմիջվել են Փաշինյանի երկար ելույթով։ Օրենսդիրը հենց այդքան ժամանակ ունի առաջարկությունները ներկայացնելու համար։ Փաշինյանը քարորիայի ավարտի իր ելույթում ներկայացրել է բյուջեի տնտեսական բաղադրիչը, անվտանգության մասին էլ է խոսել։ Հայաստան խմբակցությունն էլ հայտարարել է, որ դեմ է քվեարկելու։ Ինչու բյուջետային ընդմիջված քվեարկումների մասին Լիլիթ Կասյանը։ Իրատեսական չէ եւ անընդունելի է Հայաստան խմբակցության գնահատականն է պետ բյուջե 2023-ին։ Արթուր Խաչատրյանն ամբիոնին էր մոտեցել ներկայացնելու խմբակցության տեսակետը, երբ նիստ վարող Հակոբ Աշակյանը փորձեց ընդդիմադրին կանոնակարգը բացատրել։ Խնդրում եմ եւ առաջարկում, որպեսզի մենք թեմայից չշեղվենք եւ քննարկենք բյուջեի նախագիծը 23 թվականին։ Շնորհակալ եմ։ Պարոն Աշակյան, ես ձեզ վստահեցնեմ, որ այստեղ եկել եմ խոսել բյուջեի նախագծի, այլ ոչ թե նոր տարվա ազգային ժողովի բանկետի մենյուի մասին։ Խոսում եք Ադրբեջանի հետ կառուցողական երկխոսության մասին, դիմելով ԿՊ-ին շարունակեց Արթուր Խաչատրյանը։ Համատում ենք կառավարության ղեկավարի եւ իշխանության այլ ներկայացուցիչների վերջին ելույթների հետ։ Պարոն Այք, կողմնորոշվեք, Ադրբեջանը կառուցողական գործընկեր է, թե ցեղասպան պետություն։ Իշխանությունը խոսում է տնտեսական աճից, բայց պետական պարտքն է ավելացնում։ Ըստ ընդդիմադրի, աշխատավարձի բարձրացման տեմպը զիջում է գնաճին, սահմանը պահող զինվորի աշխատավարձը բարձրացնելու փոխարեն էլ ոստիկանության բյուջեն է ավելանում։ Եկեք ընդունենք, որ մի երկրում, որը կանգնած է գյուղատնտեսական սպառնալիքի առջև, չի կարող Երևանի կենտրոնում ծառայություն իրականացնող պարեկն ավելի բարձր աշխատավարձ ստանալ, քան սահմանին ծառայություն իրականացնող զինվորականը, ով ամեն օր նայում է մահվան աչքերին, ով կյանքի գնով պատրաստ է դիմագրավել թշնամու առաջխաղացումը։ Բանակի բարեփոխման գործընթացը սկսված է եւ ամեն ամսվա հետ նոր թափ է ստանալու արձագանքեց Նիկոլ Փաշինյանն առաջարկելով զինված ուժերի մասին քիչ խոսել։ Անցում ենք կատարում պրոֆեսիոնալ բանակի, իրականացնում ենք այդ անցումը եւ այս համատեքստում պիտի ընդգծեմ հատուկ կարեւորություն այն բարեփոխումների, որ մենք իրականացնում ենք ռազմական կրթության ոլորտում, ընդգծելով, որ այն մեր երիտասարդները, ովքեր կընտրեն ռազմական մասնագիտությունը եւ ավարտելով ռազմաուսումնական հաստատությունը կստանան նշանակում, այդ պահին նրանք կստանան բնակարան, որը կլինի նրանց սեփականությունը եւ որը ամբողջությամբ կիրառելու, օգտագործելու, նկատելու, օտարելու իրավունք նրանք կստանան ծառայության պայմանագրային ժամկետը ավարտելուց հետո։ Կառավարությունը չի ժխտում, որ գնաճ կա, բայց դա գլոբալ երևույթ է, ըստ Փաշինյանի։ Ինչ վերաբերում է աշխատավարձի բարձրացումներին, մասնագետները պետք է ատեստավորվեն։ Մարդը ինչպես պետք է գնաճի դեմ պայքարի, եկամուտների աճով, աշխատավարձի աճով։ Պիտի նորից ընդգծեմ, որ 2018 թվականի մայիսից ի վեր Հայաստանում ստեղծվել է 143,000 նոր աշխատատեղ։ Հունվարի 1-ից առողջապահության ոլորտում կաշխատեն միայն հավաստագիր ունեցող բժիշկները, անվտանգության ոլորտում եւս ըստ Փաշինյանի ատեստավորումը պարտադիր կդառնա։ Մենք ճիշտ չենք համարում ուղղակի աշխատավարձերի բարձրացումը առանց որակական նոր չափանիշների եւ ստանդարտների սահմանման եւ առողջապահության համակարգում է այս փոփոխությունը տեղի ունենալու, որովհետև գիտեք, որ 2023 թվականի հունվարի 1-ից, այսինքն ընդամենը 1.5 ամիս անց, միայն հավաստագրված բուժաշխատողները կարողանան աշխատել։ Հաջորդ կարևոր լուրն ըստ վարչապետի ընտանի կենդանիների դրոշմավորումն է։ Մենք չգիտենք, օրինակ, մեր երկրում քանի խոշոր եղջերավոր անասուն կա։ Այդքան ասում ենք պարենային անվտանգություն, բայց դա վերնագիր չի, չէ՞, միայն դրա տակ պետքա կոնկրետ տվյալներ լինել։ Մենք իմանանք, ինչքան մսացու ունենք, ինչքան կատնատու կենթանի ունենք։ Գյուղատնտեսության նախարարություն չունենք, բայց ոլորտը զարգացնելու եւ անկմանը վերջ տալու ծրագրերը շատ են, շարունակեց Փաշինյանը։ Մենք գյուղատնտեսությունում իրականացնում ենք զարգացման ծրագրեր, որը միակ ճանապարհն է մեր գյուղատնտեսության անկումը ի վերջո կանգնեցնելու ճանապարհին։ Հաջորդ կարևոր լուրն ըստ վարչապետի 500 կիլոմետր ճանապարհ են ասֆալտապատել 2022-ին, նույնքան էլ կանեն հաջորդ տարի։ Կառավարությունը ասֆալտ չի անում, կառավարությունը փող է տալիս ասֆալտ տանողներին։ Իսկ պարզվում է,
որ ասֆալտանող չկան այնքան շինարարական ընկերություններ, որ կառավարության պատվեր իրականացնեն։ Պատկերացնում եք, ասենք մենք 231 միլիարդ դրամ տալիս ենք, ասում ենք կառուցեք ճանապարհներ, կառուցեք դպրոցներ, կառուցեք մանկապարտեզներ, բայց մարդիկ չեն կարողանում կառուցեն եւ կառավարությունը ստիպված բյուջեն հետաբերում էլի վերաբաշխում անում։ Ժամանակը սպառվեց, վարչապետն ասելիքը չավարտեց, խաղաղության մասին խոստացավ խոսել հաջորդիվ։ Իդեպ Նիկոլ Փաշինյանը բյուջեի մասին ելույթն ունեցավ ընդմիջմանը, քպականները ստիպված էին հանգստի ժամը տրամադրել իրենց առաջնորդին։ Լիլիթ Կասյան, Վարդան Գրիգորյան, Լերաբեր։ Հայաստանը չի ցանկանում պատերազմ հրահրել Հապկի եւ Ադրբեջանի միջև, խորհրդանում Սափաշինյանը ասել, խոստովանել է, Հայաստանն առաջարկել է խաղաղության շրջանակային պայմանագիր ստորագրելու թշնամի երկրի հետ։ Փաշինյանի բառերն են նաեւ Հայաստանը պարզվում է տարածքները օկուպացրել Ադրբեջանից։ Որտեղից? Տավուշից պարզվում է։ Խաչանշ Գրիգորյանն է փորձել գլուխանել խոսածից։ Հայաստանի դիրքորոշումը հստակ է, ասում է Նիկոլ Փաշինյանը։ Ադրբեջանի զորքերը պետք է դուրս գան Հայաստանի օկուպացված տարածքներից, 2021-ի մայիսի 11-ի դրությամբ եղած դիրքեր։ Հայտարարում է, թե միջազգային հանրությունն աջակցում է Հայաստանի այս դիրքորոշմանը և հույս է հայտնում, որ ՀԱՊԿ-ն նույնպես կպաշտպանի։ Տարօրինակ է իրավիճակը, որովհետև թվում է, թե հակառակը պետք է լիներ, ՀԱՊԿ-ը պետք է պաշտպաներ հստակ, և մենք մյուս գործընկերների հետ պետք է աշխատեինք դիրքորոշում կառուցելու համար, բայց մենք հիմա ուղիղ հակառակը ունենք, և ես հույս ունեմ, որ մենք նոյեմբերի 23-ին Երևանում տեղի ունենալիք ՀԱՊ գագաթաժողովի ընթացքում այս կոնսենսուսը կարձանագրենք։ Սա սկզբունքային որոշում է և դիրքորոշում է Հայաստանի Հանրապետության համար։ Ես ուզում եմ շատ հստակ լինել, մենք չենք ուզում ՀԱՊԿ-ին ՀԱՊԿ Ադրբեջան պատերազմ հրահրել, ոչ, մենք ասում ենք, որ քաղաքական դիրքորոշումը արձանագրումը ինչ է ՀԱՊԿ-ի ընկալումը այս իրավիճակի և ինչ քաղաքական դիրքորոշում է ՀԱՊԿ-ը արձանագրում այս իրավիճակի հետ կապված, մեզ համար չափազանց կարևոր է։ Փաշինյանն ասում է, դրանից է կախված Հայաստանի քաղաքացու վերաբերմունքը ՀԱՊԿ-ի նկատմամբ և այդ կառույցի հետ մեր հարաբերությունների ապագան։ Պատրաստ ենք, ինչպես ասել եմ իմ վերջին հարցազրույցներից մեկում, իրադրությունը զարգացնել մինչև ամբողջ սահմանի երկայնքով ոչ ադրբեջանական, ոչ հայաստանյան օկուպացված տարածքներ չլինեն։ Մենք պատրաստ ենք գնալ այդ լուծումների և ես այդ պատասխանատվությունը պատրաստ եմ վերցնել ինձ վրա։ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ հայկական կողմը Վաշինգտոնում Ադրբեջանին է փոխանցել մեր տեքստը խաղաղության պայմանագրի վերաբերյալ և սպասում է Ադրբեջանի արձագանքներին։ Ադրբեջանը ունի այսպիսի դիրքորոշում, որ 2021 թվականից առաջ էլ, մայիսից առաջ էլ, կան տարածքներ, որոնք այսպես ասած, օրինակ Հայաստանը օկուպացրել է, և եթե կա խնդիր և իրենք կարծում են, որ Հայաստանն էլ իր հերթին պետք է դուրս գա այդ տարածքներից։ Այս կապակցությամբ ես նախկինում հրապարակային չեմ խոսել, բայց ես ուզում եմ նաև հիմա ձեզ ասել մեր դիրքորոշումը։ Մենք ասում ենք շատ լավ, եկեք հասկանանք, որ եթե ինչ-որ տարածքներից Հայաստանի Հանրապետությունը պետք է դուրս գա, ինչ սահմանով պետք է դուրս գա, այսինքն որտեղից որտեղ պետք է գնա, այսինքն և եթե մենք հասկանանք, ճշգրտենք այդ սահմանը, դա կարող է Հայաստանի համար լինել շատ ընդունելի խոսակցություն։ Հետո Փաշինյանն ասում է, թե հենց հյուսիս արևելքում ադրբեջանական տարածքներ կան, որոնք Հայաստանն է օկուպացրել ու թվարկում է։ Բերքաբեր գյուղի, Տավուշի մարզի, Վարելահողերի մոտ 70%-ը օկուպացված է։ Պարավաքար գյուղի, Վարելահողերի մոտ 70%-ը օկուպացված է։ Օկուպացված է Այգեհովիտ, Վազաշեն գյուղերի Վարելահողեր։ 1991 թվականին է դա եղել, 92-ից 94 թվականը։ Նիկոլ Փաշինյանն ասում է, թե հենց դրա համար է, որ ադրբեջանական կողմից քարտեզ է ուզում, որ սահմանի գիծն ու իրավական հիմնավորումն ունենա, ու այդ դեպքում պատասխանատվություն կստանցնի, որ սահմանի երկայնքով օկուպացված տարածքներ չլինեն երկու ստեք։ Խաղաղության կոչված պայմանագիրը, ասում է Փաշինյանը, պարտադիր չէ, որ կնքվի սահմանազատման ավարտից հետո, դա կարող է շատ ուշ լինել։
Հայաստանի Հանրապետությունը առաջարկել է շրջանակային խաղության շրջանակային համաձայնագիր ստորագրել, պայմանագիր ստորագրել, եւ սա ընդունված պրակտիկա է, եւ մենք նույնպես պիտի աշխատենք, պիտի փորձենք գնալ այս ճանապարհով։ Անդրադառնալով Արցախի կարգավիճակի մասին հարցնար ժամանակ հետաձգելու մասին Ռուսաստանի առաջարկին, Փաշինյանն ասում է, թե դա միանգամայն ընդունելի է, եւ հավաստիացնում է, թե դա է պատճառը, որ ինքն առաջ է քաշում ոչ թե կարգավիճակի, այլ Լեռնային Ղարաբաղի հայերի անվտանգության եւ իրավունքների ապահովման հարցը։ Նաև պնդում է Արցախ-Ադրբեջան բանակցությունների անհրաժեշտության մասին։ Միջազգայինորեն տեսանելի խոսակցություն պիտի տեղի ունենա, կայանա Լեռնային Ղարաբաղի եւ Ադրբեջանի ներկայացուցիչների միջեւ, որը պետք է լինի Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքների եւ անվտանգության մասին։ Եվ մենք նաեւ այն, որ մենք համաձայն ենք Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների հարցը տարանջատել Լեռնային Ղարաբաղի հայության հայերի իրավունքների եւ անվտանգության խնդիրների հասցեագրումից, դա չի նշանակում, որ մենք համաձայն ենք այդ հարցը օրակարգից հանելու։ Նկատի ունեմ Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգության եւ իրավունքների հարցը։ Փաշինյանը վերահաստատեց իր պատրաստակամությունը տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության փոխադարձ ճանաչման հենքի վրա Ադրբեջանի հետ կնքելու խաղաղության շրջանակային պայմանագիրը, նաեւ տարածաշրջանային հաղորդակցությունների ապաշրջափակման մասին դիրքորոշումը կրկնեց։ Եթե Ադրբեջանի համար կոմունիկացիաների բացման հարցը ոչ թե էսկալացիա փնտրելու առիթ է, այլ իսկապես կոմունիկացիաներ ստեղծելու, վերակառուցելու, կառուցելու, այդ հարցը կարող ենք համարել լուծված, եւ ինչպես եւ կարծում եմ նաեւ ընդհանուր առմամբ մենք զարգացրել ենք եւ մեր ասելիքը զարգացրել ենք այնքան, որ մենք կարող ենք գնալ կոնկրետ լուծումների։ Խաչանուշ Գրիգորյան, Աշոտ Ադումյան, Լրաբեր։ Քաղաքական խնդիր չկա, ռուսներն ու վրացիները շահագրգիռ են, որ հայկական բեռները տեղ հասնեն, Վահան Քերոբյանն է ասել այսօր ազգային ժողովում, խոսելով վերին Լարսում տիրող իրավիճակից եւ բեռներով բարձված հայկական բեռնատարներից։ Չի հերքել, որ խնդիրներ կան արագ փչացող ապրանքների մասով, եւ որ տնտեսությունը չի կարող զարգանալ, եթե լոգիստիկ խնդիրներ կան։ Այս խնդիրը առաջացել է հոկտեմբերի կեսերից, երբ որ Ռուսաստանում Ղրիմի կամուրջի պատյունի ժամանակ, պատյունից հետո կտրուկ հստացան մեքենաների բեռնատարների ստուգման ռեժիմները դարձի անցակետի ռուսական հատվածում, եւ այդ պահից սկսած մինչեւ հիմա Հայաստանից դուրս եկած եւ հայկական բեռների Ռուսաստան մտած մեքենաների տարբերությունը կազմում է 1600 մեքենա։ Թողունակության ծավալը վերականգնված է, բայց հաշվի առնելով հերթի չափը, եվ դա կազմում է ընդվորում մոտապես 160-170 մեքենա, այսինքն մեր հերթի երկարությունը կարելի ասել 10 օրեկան, չնայած կան մեքենաներ, որոնք շատ ավելի երկար են կանգնած։ Հիմա մենք ամենօրյա ռեժիմով շփվում ենք մեր ռուս գործընկերների հետ, որպեսզի կարողանանք ավելի թողունակությունը մեծացնել։ Լրաբերի նկարահանող խումբը արդեն որերորդ օրն է Սյունիքում էր, այսօր Արփիթ Համրազյանը նոր հեղինակային ուղարկեց, Էլի Հուզիչ, Շիկահողից։ Շիկացած գրքերը դեռ չեն մարում, հայրենասիրական գրքերը առանց պաթոսի, շիկահողթիները ամուր կանգնած են իրենց հողին, ոչ մի տեղ չունեն գնալու և սրանք պարզապես խոսքեր չեն։ Արամայիս պապը նույնիսկ գործընկերուս սպառնացել է, այստեղ ծնվել եմ, այստեղ էլ մեռնելու եմ, գերեզմանն էլ պատրաստ է։ Կյանքն իհարկե պատերազմից հետո առաջվանը չէ, նախկիների ժամանակը չէ, որ մտածեն միայն կյանքը ավելի բարեկեցիկ դարձնելու մասին, Թուրքիա հիմա ընդամենը 2 կիլոմետրի վրա է, բայց թշնամու ներկայությունը ավելի մեծ հակառեակցիա է առաջացրել, ապրել, ամեն գնով ապրել Շիկահողում, իրենց տանը, որն Աստծո պարգևն է։ Կյանքը Շիկահողում, պատերազմի քթի տակ, սակայն խաղաղ և ներդաշնակ։ Ուղիղ գծով 2 կիլոմետր, հենց այսքան է դարձել հեռավորությունը թշնամու և շիկահողցիների միջև։ 44-օրյա պատերազմից հետո, երբ Փաշինյան Ալիև բանավոր փոխմբռնմամբ հայկական զորքը ետք հաշվեց բաղեցրած դիրքերից, թշնամին հասավ Սյունիք, Շիկահողն էլ մարզի շատ այլ բնակավայրերի նման հայտնվեց ադրբեջանցիների ուղիղ նշանառության տակ։ Շատ էին հեռու։ Դուք կամաց-կամաց հետ քաշվեք, հիմա զինվորի գործդերությունը որն է, հրամանը տալիս են։ Առաջ գնում են առաջ, հրամանը տալիս են հետ քաշվեք, հետ են քաշում։
բնական է, որ առաջվա կյանքը չի, հիմա փոխվել է։ Թշնամու ներկայությունը անհարմար է դարձրել տնտեսությամբ զբաղվելը։ 70-ների համար արդեն խնդիր է արոտներում գտնվելը, անցնում են սամանները, կողքի գյուղերում դեպքեր եղել են, որ սամանը հատել են ականների վրա պայթել։ Ձմեռվա խոտի պաշարները հավաքելու համար խնդիր է լուրջ, հացահատիկի դաշտերի։ Իսկ գլխավոր խնդիրն անվտանգությունն է, պատերազմի աղմուկը երեխաների ականջներին էլ է հասել։ Մենք քնած էինք, մեկ էլ մաման գա կոչի ձայնը լսել, ասել ավե կացեք շոր երեխեք իջնենք ներքևի տունը, հետո իջել ենք, սպասել ենք մինչև վերջանալ գնանք տուն։ Ու սահմանամերձ դարձած գյուղում բոլորը սահմանապահ են դարձել։ Սա տվել են իմ հայրիկին, շնորհակալագիր կաղբանի ինքնապաշտպանությունը արագ ձեռնամուխ լինելու, ինքնակազմակերպվելու վերապահված խնդիրները բարձր պատասխանատվությամբ և բարեխղճորեն կատարելու համար։ Ժիրեր Յուրիկի Պատվականյան։ Նոր կարգավիճակում էլ գյուղն իր հմայքը չի կորցրել, շիկահողցիները մեծից փոքր իրենց ծննդավայրը շատ են սիրում, հեռանալու այլ վայրում կյանքը շարունակելու մասին չեն էլ մտածում։ Այս տունը ես եմ սարքել, ոնց գնամ, կամ գնամ որտեղ, առաջի պայմաններն եմ ասում, ես ստեղ ծնվել եմ, ստեղ էլ մեռնել եմ, գերեզմանոց է պատրաստա, ընդեղ էլ պետք է թաղեն, վերջ։ Աշխարհի ամենադրախտը, ամենալավ տեղը ստեղ է, լուսի, դաժե քաղաք չեմ կարող մնամ, իսկական ապրելու տեղը մարտստեղ է, պետք է պայքարես այդ ապրելու համար։ Ես սիրում եմ իմ գյուղի սարերը, լեռները, բնությունը և ծաղիկները։ Դրսից հաճախ հյուրեր չեն ունենում, իսկ պատերազմից հետո եկողները հատուկենտ են, և Մանան ու Սվետլանան շիկահող հասած լրաբերցիներից որոշեցին մանրամասը ներկայացնել իրենց գյուղը։ Այստեղ առաջ Սկյուռիկ էր ապրում, որը գնում էր այնտեղ դեպի Էսկոմ, Սկյուռիկը կաղիներ հավաքում ու բերում ուտում։ Հիմա մենք գնում ենք մեր աղբյուրը, այնտեղ շատ սառը ջուր կա։ Համեղ է ձեր աղբյուրի ջուրը։ Հա։ Պարտությունները հավերժ չեն, համոզված են շիկահողում, վստահ են հաղթանակ դեռ ունենալու ենք, բանաձևն էլ գիտեն ինչպես անել, որ երեխաները շարունակեն վայելել իրենց գյուղի բնություն լուսարնորակ ջուրը, բայց արդեն առանց թշնամու ներկայության։ Մարդիկ իրար հասկանան, մարդիկ իրար զիջող լինեն, մարդիկ մեկը մեկի տեղը իմանա, մեկը մեկի համար սրտացավ լինի, դրանից կարող ենք ստիպել հենց մեր թշնամիներին, որ իրանք հասկանան, որ մենք մենակ չենք ու մեկ մարդու նման կարող ենք պաշտպանել մեր հայրենիքը։ Գաղափարախոսությունը ինձ թվում է մի քիչ պակասում է մեր ազգի մեջ, մեկ գաղափար պետք է ունենալ և մեկ սկզբունք, և դա մեր հայրենիքը պաշտպանելն է։ Իսկ Մանան ու Սվետլանան մեզ հրաժեշտ են տալիս նոր հանդիպման ակնկալիքով, մյուս անգամ խոստանում են դիմացի սարը բարձրանալ, այնտեղ ասում են աշխարհի ամենահամեղ ազնվամորին է աճում։ Արփինեթ Համրազյան, Աշոտ Ադումյան, Լրաբեր, Շիկահող, Սյունիք։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրությունն այն մասին, թե իբր պաշտպանության բանակի ստորաբաժանումները լույս 16-ի գիշերը կրակ են բացել Արցախի ասկերանի շրջանի օկուպացված տարածքներում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ հերթական ապատեղեկատվությունն է։ Սա իմանում ենք պաշտպանության բանակի հաղորդագրությունից։ Ադրբեջանական մարտական դիրքից կրակ է արձակվել գյուղատնտեսական աշխատանքներ կատարող մարդկանց վրա։ Արցախի ներքին գործերի նախարարությունից են հայտնում, որ ցերեկը 14:30-ին ասկերանի Սարուշեն գյուղի 36-ամյա բնակիչը ոստիկանություն է դիմել, ասել է, որ ժամը 11:40-ի սահմաններում Ամարասի հովտում գտնվող ասկերանի շրջանի Սարուշեն համայնքին պատկանող գյուղատնտեսական հողատարածքներում աշխատանքներ իրականացնելիս ադրբեջանական բանակի ծառայողները հարակից մարտական դիրքից հրաձգային տարբեր զինատեսակներից անկանոն կրակ են բացել դաշտում աշխատող քաղաքացիների ուղղությամբ, հրադադարի ռեժիմի խախտման պատճառով դադարեցվել են գյուղատնտեսական աշխատանքները։ Սուտ է նաև թշնամու տարածած այն լուրը, թե իբր Հայաստանի զինուժը նոյեմբերի 15-ին ժամը 21:40-ին կրակ է բացել հայ-ադրբեջանական սահմանագոտու արևելյան հատվածում տեղակայված թշնամական դիրքերի ուղղությամբ, հերքումը Հայաստանի պաշտպանության
նախարարությունից։ Բանակում նորից մահ կա, առավոտյան 10-ին մոտ պաշտպանության նախարարության կամազը կողաշրջվել է Գեղարքունիքի մարզի Վարդանիս համայնքում, մահացել է զինծառայող Գրիգոր Արթուրի Գրիգորյանը, կոչումով սերժանտ էր։ 22-ամյա Գրիգորը Արտաշատից էր, ըստ նախարարության վարկածի մարմնական վնասվածքներ է ստացել 7 զինծառայող, տեղափոխվել են հոսպիտալ, հետազոտվել են, ստանում են անհրաժեշտ բուժօգնություն։ Զինծառայողների կյանքին վտանգ չի սպառնում, դեպքի հանգամանքները լիարժեք պարզելու համար տարվում է քննություն։ Շարքային Վահե Հովսեփյանի սպանության գործով ձերբակալվել է ծառայակիցը, կրակել էր ինքնաձիգով։ Հիշացնեմ, 3:20 սահմաններում զորամասի պահպանության տեղամասի մարտականդիրքում պարտադիր ժամկետային շարքային զինծառայողը ինքնաձիգից կրակահերթեր արձակել, որի հետևանքով դիրքի ավակ շարքային Վահե Հովսեփյանը ստացել էր հրազանային վիրավորում և հիվանդանոց տեղափոխվելու ճանապարհին մահացել։ Նույն օրը պարտադիր ժամկետային շարքային զինծառայողը ձերբակալվել է։ Իրանի արտաքին գործոց նախարար Հոսեին Ամիր Աբդոլահյանը իր դժգոհություն արտահայտելով վերջին օրերին Ադրբեջանի բարձրաստիճան պաշտոնյաների կողմից հնչեցված որոշ անիրատեսական հայտարարությունների կապակցությամբ Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովի հետ հեռախոսազրույցում ասել է, որ երկրների ինքնիշխանությունը հարգելը կարևորագույն սկզբունքն է։ Աբդոլահյանը կրկնել է, որ երկրների ինքնիշխանությունը հարգելը հիմնական պահ է, որը պետք է հաշվի առնել։ Իրանի բարձրաստիճան դիվանագետը պաշտոնական և դիվանագիտական ուղիները համարել է թյուրիմացությունների և տարակարծությունների լուծման լավագույն միջոցը, ընդգծել է, որ լրատվամիջոցներում նման հարցերի բարձրացումը ոչ միայն չի օգնում խնդրի լուծմանը, այլ նաև ճանապարհ է բացում թշնամիների համար շահարկելու հարցը։ Իրանի արտգործնախարարն իր ադրբեջանցի գործընկերոջը հրավիրել է մասնակցելու Թեհրանում կայանալիք 3+3 հանդիպմանը, որպես դիվանագիտական ռազմավարության միջոցով տարածաշրջանային խնդիրների լուծման լուրջ շրջանակ։ Ամերիկայի պետքարտուղար Էնթոնի Բլինքենը Փաշինյանին կոչ է արել պահպանել Հայաստանի և Ադրբեջանի միջև բանակցությունների թափը։ Թվիտերում գրել է, որ Փաշինյանը նոյեմբերի 7-ին Վաշինգտոնում կայացած արտգործնախարարների հանդիպումից հետո պետք է պահպանի Ադրբեջան-Հայաստան խաղաղության բանակցությունների թափը։ Իսկ Ալիևին նույն Բլինքենը կոչ է արել պահպանել հրադադարի ռեժիմը և սահմանափակել սադրանքները։ Կոչ է արել Ալիևին նաև սահմանափակել սադրանքները միաժամանակ ուսումնասիրելով Հայաստանի հետ վստահության ամրապնդման միջոցները խաղաղության համար հող նախապատրաստելու համար։ 295 կողմ և 1 դեմ ձայների հարաբերակցությամբ Ֆրանսիայի Սենատը ընդունեց բանաձև, որով պահանջում է ադրբեջանական զինուժի անհապաղ դուրսբերում Հայաստանի օկուպացված տարածքներից։ Բանաձևը ներկայացրել են սենատորներ Բրունո Ռտայոն, Քրիստիան Կամբոնը, Էլիան Ասասին, Պատրիկ Կամները, Էրվե Մարսեյը և Ժիլբեր Լյուկ Դվինազը։ Արցախի Հանրապետության պետնախարար Ռուբեն Վարդանյանն էլ իր շնորհակալությունն է հայտնել Ֆրանսիայի Սենատի պատգամավորներին այս փաստաթղթի համար, իսկ Ադրբեջանի արտգործնախարարը Ֆրանսիայի Սենատին մեղադրել է սադրանքի և իր խոսքով Բաքվի և Երևանի հարաբերությունների կարգավորման գործընթացին խոչընդոտելու մեջ, այսպիսին է այս փաստաթղթին Ադրբեջանի արձագանքը։ Այսպիսով Ադրբեջանի արտգործնախարարությունը պատասխանել է Ֆրանսիայի Սենատի կողմից բանաձևի ընդունմանը, որը ենթադրում է նաև պատժամիջոցներ Բաքվի դեմ։ Փաշինյանը հեռախոսով Վրաստանի վարչապետի Իրակլի Ղարիբաշվիլիի հետ է խոսել, կարևորել են Հարավ-Կովկասյան տարածաշրջանում մթնոլորտի բարելավումը, պայմանավորվել են 23 թվականի սկզբին Երևանում անցկացնել հայ-վրացական միջկառավարական հանձնաժողովի նիստ։ ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանին առավոտյան թույլ չեն տվել օդանավակայանից մեկնել լքել Հայաստանը, օդանավակայանում նրան այսպես են բացատրել, իբր վրան գործ կա հարուցված։ Առաջին արձագանքն իհարկե եղել է զարմանքը, որովհետև ինքը տեղեկ չի եղել, որ վրան որևէ գործ կա հարուցված, առավել ևս արգելան երկիրը լքելու։ Աշոտյանին ինչ որ հեռախոսահամար են տվել, որ զանգի ինչ որ քննիչի, նրան դա անել այդպես էլ չի հաջողվել։ Օդանավակայանից պաշտոնական գործուղման Եվրոպական ժողովրդական կուսակցության նիստին գնալու փոխարեն Աշոտյանը ստիպած վերադարձել է ասուլիսի, որ ասի, որ դատի է տալու իր տեղաշարժը ապօրինի արգելելու համար և որ մինչև հիմա էլ որևէ ծանոցում չի ստացել այն մասին, թե իր վրա գործ կա հարուցված։ Նոր Հայաստանի նոր ապրինությունների հետևից Արսեն Դումանյանը։ Գիշերը ժամը 3-ին օդանավակայանի անձնագրային բաժնի համակարգչին հայտնված գրությունը զարմանք է առաջացել նույնիսկ ԱԱՑ աշխատակիցների մոտ, պատմում է ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանը։ Խնդրել են սպասել, կես ժամ անց են միայն պարզաբանել, ինչ է կատարվում։ Մի կես ժամ անց մոտեցան, ասացին, որ կներեք պարոն Աշոտյան, ձեզ թույլատրել լքել Հայաստանը չենք կարող, քանի որ մեզ ասացին, ըստ ամենայնի հեռախոսով, որ դուք մեղադրյալ եք ինչ-որ գործով
և փոխանցեցին հեռախոսահամար անուն ազգանունով, որը պարզվեց քնչական կոմիտեի քնիչներից մեկի հեռախոսահամարն է։ ՀԿ փոխնախագահը անմիջապես կապվում է փաստաբանի հետ, զանգում են միպի թեժ գից, այնտեղից սառը պատասխան է հնչում, ասում է Աշոտյանը։ Ու թեժ գծից ստանում ենք սառը պատասխան, որ դե տեսեք դա փագել են, դե առավոտ կտեսնենք, լուրջ բան լիներ, տեղում կձերփակալեին։ Դատելով կատարվածից Աշոտյանը համոզված է, իր մասով մեղադրանք անգամ գոյություն չունի, դատախազությունում այն հետին թվով են եփում հիմա, ասում է ՀԿ խոսնակը, հակառակ դեպքում Մասկի շոուի նոր սերիային ականատես կլինեինք։ Ակնհայտ է, որ հենց տեղում անցագրային կետի մոտ, պասպորտ կոնտրոլի մոտ պետք է հրավիրվեին իրավապահ համակարգի աշխատակիցներ, ոստիկաններ, որ ինձ ձերբակալեին։ Ըստ որոշ տեղեկությունների, Հարմեն Աշոտյանը որպես մեղադրյալ անցնում է բժշկական համալսարանի նախկին ռեկտորի նկատմամբ հարուցված քրեական գործով։ Այդին թվով մեղադրանքը չի հանելու խափանման միջոցի կիրառման, ապօրինի կիրառման հարցը։ Դա չեն կարաս վաղեն, եթե անգամ գլխավոր դատախազուհին, որը մեծ փորձ ունի որպես այսպես կոչված մարդու երբեմնի խորհրդական քրեական գործերով միջամտելու, հիմա էլ որպես գլխավոր դատախազ անձամբ սկսի այդ տեքստը գրել, թե ինձ ինչում պետք է մեղադրեն։ Բայց տապողականությունը ոչ դատախազության, ոչ էլ քնչական կոմիտեի վրա էժան չի նստելու, հայտարարում է ՀԿ փոխնախագահը։ Մեղադրյալ լինելու մասին նա չի ծանուցվել, չի հեռանալու մասին ստորագրություն չի տվել։ Իրավապահները խախտել են նրա ազատ տեղաշարժի իրավունքը, հետևանքը քրեական հարթությունում է լինելու։ Խափանման միջոցի հարցը եւ մեղադրանքի բացակայության հարցը այս պահին լուրջ հիմքեր են տալիս մեզ մտածելու այս առիթով քրեական գործ հարուցելու հայցով դիմելու համար։ Իր նկատմամբ կատարվածը հերթական պատվերն է իրավապահ համակարգին, համոզված է Արմեն Աշոտյանը։ Այս կերած բողկերը շատ ավելի մեծ են, քան դատախազության կամ քնչական կոմիտեի ղեկավարների գլուխները։ Նրանք իրենց գլխից մեծ բողկ են կերել, եւ ակնհայտ է, որ նման մեծ բողկ մեր երկրում կարող է ուտել բացառապես մեկ պայմանական ասած մարդ, դա Նիկոլ Փաշինյանն է։ Նոյեմբերի 17-ին Լիսաբոնում ԵԺԿ համաժողովն էր մեկնարկելու։ Արմեն Աշոտյանը ասում է, այնտեղ բարձրաձայնելու էր Արցախի խնդիրները։ Արսեն Թումանյան, Գևորգ Դարփինյան, Լրաբեր։ 2030-ին Արմեն Աշոտյանին հրավիրեցին քնչական կոմիտե, հատուկ կարևորության գործերի վարչություն։ Աշոտյանը փաստաբան Տիգրան Նաթանեսյանի հետ ներսում էր, դրսում հանրապետական կուսակցության գործընկերները։ Մոտ 40 րոպե հետո դուրս եկան, խոսեց միայն փաստաբանը, ահա թե ինչ պարզվեց։ Պարոն Աշոտյանին մեղադրանք ներկայացվեց քրեական օրենսգրքի բավականին անսպասելի հոդվածներով, պաշտոնական դիրքի չարաշահում, որ առաջացրել է ծանր հետևանքներ, 308 նախկին քրեական օրենսգրքի 308 հոդվածի 3-րդ մաս, եւ չեք հավատա, սրանց ամենասիրած հոդվածը փողերի լվացում։ Ում փողերն է լվացել, ինչու է լվացել, ով է ամեն ինչ, ով է փողերը գողացել, ով է փողերը դարձել կեղտոտ, սա իրավական ոչ թե նոնսենս չի, աբսուրդ չի, սա վախնադարյան ինչ-որ մի մակարդակ է, որտեղ իրավունք ուներ նա, ով ուներ քար։ Ես չեմ կարող մեկնաբանել մի բան, որը որևէ աղերս չունի դրա իրավական գիտության հետ, պարզապես ինչ-որ ֆինանսապ մտածողության հետ։ Նույն գործը, այո, որով որ ռեկտորին էին հրավիրել, հա, կապված բժշկական համալսարանի կողմից անշարժ գույք ձեռբերելու։ Պարոն Աշոտյան, ինչ կարգավիճակ է։ Մեղադրյալը, խափանման միջոցը երկրից չբացակայելն է։ Այսքանը, գիտեք, շատ դժվար է աբսուրդի դեմ ինչ-որ բան խոսելը, դա անհնարին է։ Ասվել է, որ կարգելու եք որոշումը։ Կարելի է վարել կամ պահել որպես հուշարձան Նիկոլական արդարադատության և իրավապահ մարմինների այս որոշման իսկական հեղինակները, հեղինակը ինչ-որ մի դատախազը, չգիտեմ ով, դե դատախազին տվել են ստորագրի, ճիշտ կանեն իրենց դիպլոմները վառեն և զբաղվեն միգուցե հողագործությամբ, կարող է ավելի շատ օգուտ տան, չնայած կասկածում եմ։ Այսինքն դուք սա քաղաքական եք բացառապես համարում։ Ես ճիշտ ասած գրաքննությանը ենթարկվող բառեր արդեն չունեմ իմ բառապաշարում, սա գնահատելու համար միանշանակ քաղաքական է։ Ուրեմն հաշվարկնել ինչ է, հասկանալով, որ արտասահմանից լուրջ քաղաքական գործիչներ կարող են պարոն Աշոտյանին պաշտպանել, անպայման փողերի լվացում են դա։ Նրանք սիրում են, չէ՞, փողերի լվացումը դա արդեն լավ չի, էլի։ Ասենք ինչ լվացում, ինչի մասին է խոսքը։ Ընտրության առավել
Ա, ինչ վերաբերում է, որ ձեզ բացատրեմ, ինչ է տեղի ունեցել, եթե ճիշտ են մեր իրավապաները, բոլոր որոշումները թվագրված են այսօրվանով, նոյեմբերի 16-ով, ստացվում է, որ գիշերը ժամը 12-ից կեսին, ինչ-որ դատախազ իր կաբինետում կայացրել է որոշում, որը հասցրել է փոխանցի քննիչին, որն իր հերթին արգելափակել է սահմանային հատումը, սա օրենքի բացահայտ խախտում է, իրենց իսկ գրած որոշումներով դա հաստատվում է, դա անհնար է, որ այդպես տեղի ունենար, և մենք բնականաբար մեր դիրքորոշումը կունենանք, որը կներկայացնենք հետագայում։ Եվրոպական ժողովրդական կուսակցության գլխավոր քարտուղար Թանասիս Բակոլասն է մտահոգություն հայտնել, որ հայ քաղաքական գործիչ Արմեն Աշոտյանին արգելել են մեկնել Լիսաբոն։ Ես խիստ մտահոգ եմ, որ Արմեն Աշոտյանին արգելել են մեկնել Լիսաբոն և թույլ չեն տվել միանալ մեր քաղաքական ասամբլեային։ Նման գործելակերպը բացարձակապես անընդունելի է։ Հայաստանի կառավարությունը չպետք է միջամտի ժողովրդավարական ճանապարհով ընտրված քաղաքական գործիչների ցանկացած հավաքներին, գրել է Թանասիս Բակոլասը։ Մուրացյան բժշկական կենտրոնում մի խումբ անձինք հարձակվել են անվտանգության աշխատակցի վրա, ձեռքերով և ապակյա շշերով հարվածել նրան, ապա մտել հիվանդանոց, այնտեղ բռնություն կիրառել բժշկուհու նկատմամբ։ Ծեծի ենթարկված անվտանգության աշխատակիցը Երևանի 22-ամյա բնակիչը ստացել է ճակատի գլխի քունքային և ծոծրակային շրջանի պատրված վերքեր։ Վիճաբանողներն էլ եղել են 5-ից 7 հոգի, որոնցից մեկը Երևանի 35-ամյա բնակիչ է։ Բռնություն են կիրառել նաև բժշկուհու նկատմամբ, ում ինքնությունը նախաքննության շահերից ելնելով այս պահին չի հրապարակվում։ Սակայն բժշկուհին, ում նկատմամբ ոտնձգություն է կատարվել, առողջապահության համակարգում և հանրության շրջանում համարվում է իր գործին նվիրյալը, միշտ հավատարիմ է եղել Հիպոկրատի երթմանը և նրա բժշկական գործողությունների շնորհիվ բազմաթիվ կյանքեր են փրկվել, այդ թվում ծայրահեղ ծանր վիճակում գտնվող փոքրիկներ։ Անգամ մի նկատմամբ ոտնձգություն կատարելուց հետո նա շարունակել է իր կոչմանը հավատարիմ բժշկական օգնություն ցուցաբերել այդ նույն պացիենտին։ Նոր մանրամասներ են հայտնի դարձել Ավանում Յուքոմի սպասարկման կետի վրա հարձակումից, երբ դանակով զինված հարձակման փորձեր երեք եղել։ Գլխարկով գլուխը փակած 39-ամյա Սահակը մտել էր Խուդյակով 220 կոտորակ 5 հասցեի սպասարկման գրասենյակ, սկսել ձեռքերով հրել դուրը աշխատակցուհին, ներսից ձեռքերով հասկացրել էր, որ աշխատանքային ժամը ավարտված է, բայց ոտքերով և ձեռքերով հարվածելով հանցագործը կոտրել է մուտքի դրանապակին, մտել գրասենյակ, բջային հեռախոսների ցուցատախտակից հափշտակել հեռախոս, գրասենյակում գտնվող հաճախորդի գործողությունների արդյունքում միայն չի կարողացել գործավարտին հասցնել և բջային հեռախոսները նետել է գրասենյակի սրահում, նա արդեն ձերբակալված է։ 11 ժամով կկանգնեցվի երթևեկը հաղթանակի կամրջով, պատճառը ամանորյա տոնական ձևավորման աշխատանքներն են, այսօր ժամը 21:00-ից մինչև առավոտյան 7-ն է փակ մնալու կամուրջը։ Հայաստանի կառավարության որոշմամբ Հայաստանի Պարիպետական Անսամբլը, Բարեկամություն Պետական Համույթը, Երկի Պարիպետական Համույթը, Հայաստանի Պետական Ֆիլհարմոնիան, Հայաստանի Ազգային Նվագարանների Նվագախումբը, Հայաստանի Գուսանական Երկի Պետական Համույթը, Ակունք Ազգագրական Համույթը կմիաձուլվեն։ Մինչև տարեվերջ ըստ այդ որոշման պետք է ավարտված լինի միաձուլված այս կազմակերպությունների գույքագրումը, գրվի նոր ՊՕԱԿ-ի կանոնադրությունը։ Հիշեցնեմ, որ նմանատիպ մեկ այլ որոշումից, երբ միավորվեցին միանգամից մի քանի թատրոններ, թատրական աշխարհը դեռ ուշքի չի եկել։ Իսկ այժմին այսքանը, սա լրաբերի գիշերային թողարկումն էր, ստուդիայում աշխատեց Գոհար Սրափիոնյանը, բարի գիշեր։